վատա, շատ վատա պատվաստման թվերը եւ որեւէ ուրիշ մեկից չբողոքեք։ Եվ վերաբերվում է դահլիճում նստած բոլոր մարդկանց։ Որ գալիս եք, միջնորդում եք, ասում եք, ես ինչ աշխատողը չգիտեմ, վախենում է պատվաստվել։ Պետական կառավարման համակարգում մարդ չպիտի լինի, որը պատվաստված չլինի։ Անձամբ բոլոր առաջի դեմքերը պատասխանատվություն են կրում դրա համար։ Ազգային անվտանգության ծառայությանը եւ ոստիկանությանը։ Եթե պետք է կեղծ պատվաստումների մասին ես էլ ահազանգ չլսեմ։ Ձերբակալեք, կալանավորեք այդ բժիշկները, ովքեր որ օգտվում են առիթից չպատվաստելու մարդկանց եւ պատվաստանյութը փչացնելու համար, շատ խիստ միջոցներ պետք ձեռնարկել։ Ես գլխավոր դատախազին եմ դիմում նաեւ մեր քնչական մարմիններին։ Կառավարությունը չի կարող գա նստի ասի, վայ, խանգարում են մեզ պատվաստ, ո՞վ է խանգարում։ Չլսեմ մյուս անգամ այս դահլիճում, եւ ընդհանրապես մեր եկեք կզեկուցեք միայն, որ խնդիրները լուծված են։ Ինչի է տակրում, ով է խանգարում, ինչա, ոչ մեկ չի կարող մեզ խանգարել։ Գնացեք լուծեք այդ խնդիրները։